Դիանա Հարությունյանի գործով վճիրը հրապարակվեց, ցուցմունքում հնչել է Նիկոլ Փաշինյանի խորհրդական Արայիկ Հարությունյանի անունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի անունից կեղծ տեղեկություն տարածած Դիանա Հարությունյանի գործով վճիրը հրապարակվեց, ցուցմունքում հնչել է Նիկոլ Փաշինյանի խորհրդական Արայիկ Հարությունյանի անունը։ Armlur.am-ին հայտնի դարձավ, որ Սերգեյ Մկրչյանին դատարանը մեղավոր է ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 226-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով, այն է ազգային, ռասայական կամ կրոնական թշնամանքի գործողությունների համար նրան ազատազրկման դատապարտեց 3 տարի 6 ամիս ժամկետով։ Իսկ ահա համակարգչային տեղեկատվության նապորինի տիրանալու մասով նրան մեղադրյալ ներգրավելու գործով դատարանը արդարացրել է Սերգեյ Մկրչյանին վաղեմության ժամկետներն անցնելու հիմքով։ Նկատենք, որ մեղադրող դատախազը այս որոշումը բողոքարկել է Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարանում։ Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարանը դիմել նաև Սերգեյ Մկրչյանի պաշտպանը, պահանջելով, որ նրան արդարացնեն։ Իսկ ինչ էր կատարվել։ Հիշեցնենք, որ 2020 թվականի հունվարի 3-ին Դիանա Հարությունյան Facebook-յան էջում տեղեկատվություն էր հրապարակվել, որ իբրև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է ԱՄՆ նախագահին Իրանի բարձրաստիճան զինվորականի նկատմամբ կատարած գործողության կապակցությամբ։ Այս կեղծ լուրը տարածում էր ստացել նաև ադրբեջանական և իրանական լրատվամիջոցներում։ Հրապարակայնորեն ազգային, ռասայական և կրոնական թշնամանք հարուցելուն ուղված նման բովանդակությամբ կեղծ լուրերի տարածումը, շահարկումը, տեղեկատվական քարոշչական դաշտում էական վնաս է հասցրել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության շահերին, ասված է ազգային անվտանգության ծառայության մամուլի կենտրոնի հաղորդագրությունում։ Ազգային անվտանգության ծառայության իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է Դիանա Հարությունյան Facebook-յան կեղծ էջը վարողի ինքնությունը, վերջինս բերմանը ենթարկվել և պարզաբանում ներկայացրել իր կատարած գործողությունների վերաբերյալ, նշված է հաղորդագրությունում։ Առերևույթ հանցագործության դեպքի արդիվ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի համապատասխան հոդվացի հատկանիշներով կատարվում է նախաքննություն։ Դիանա Հարությունյան Facebook-յան կեղծ էջը վարողը մինչ օրս կալանավորված է։ Իսկ ով է նա? Armlur.am-ին հայտնի է դարձել, որ նա Սերգեյ Ռոբերտի Մկրչյանն է, որին ազգային անվտանգության ծառայությունը մեղադրանք է առաջադրել այն բանի համար, որ նա առանց թույլտվության ապօրինի տիրացել է համակարգչային տեղեկատվություն հանդիսացող համացանցին facebook.com կայքի Դիանա Հարությունյան անվանմամբ, անհատական էջին և դրա օգտագործմամբ համացանցի միջոցով հրապարակայնորեն կատարել է գործողություններ ուղված Հայաստանի Հանրապետության և Իրանի Իսլամական Հանրապետության ժողովուրդների միջև ազգային թշնամանք հարուցելուն և ատելություն սերմանելու։ Իսկ ինչ է ասել Սերգեյ Մկրչյանը դատարանում, ինչու են նման գրառում կատարել, ըստ նրա, իր գրառմամբ նպատակ չի ունեցել ազգային կամ ռասայական թշնամություն հարուցել։ Ազգային անվտանգությունում երբ դիտել է, իր գրառումով կիսված են եղել 200-ից ավել մարդիկ։ Պաշինյան պազդրավել Տրամպը սուբիստվում իրանսկվ գեներալը։ Վերտարությամբ գրառումը կատարել է քաղաքական եգիծանքի նպատակով, իր կարծիքով գրառումը չէր կարող մեծ արձագանք ստանալ այլ երկրներում, այդ թվում Ադրբեջանում։ Քննարկվող գրառումը հավանել են 2000-ից ավելի մարդ։ Տարածել է այն 1000-ից ավելի մարդ, սակայն ինքը չի գիտակցել, որ այն կարող է տարածում ստանալ լայն շրջանակներում։ Կատարված գրառումը տարբեր պետական մարմինների կայքեջերին հղում տալը կատարել է լրագրողական ոճից ելնելով։ Իր վերջին գրառումն է միայն լայն տարածում ստացել թուրքերի մոտ, իսկ նախորդ գրառումները Թուրքիայի շրջանում լայն տարածում չեն ունեցել։ Վարկաբեկելու նպատակը եղել է այն, որ ինքը վերջին ամիսների ընթացքում դեմ է եղել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությանը, ինչպես նաև դեմ է եղել Հայաստանի Հանրապետության կառավարության որոշ անդամներին, մասնավորապես ԿԳՄՍ նախարար Արայիկ Հարությունյանին, սակայն Արայիկ Հարությունյանին դեմ լինելու պատճառների մասին չի ցանկանում մանրամասնել։ Բացի այդ, անարդար է համարում գործող իշխանությունների կողմից Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին կալանավորելու և կալանքի տակ պահելու գործընթացը, չնայած նրան, որ Ռոբերտ Քոչարյանից կամ նրա աշխատակիցներից չունի և չի ակնկալում որևէ շահ։ Նշված հոդվածով ներկայացնելով ԻԻՀ կեղծ դիրքորոշումը, փորձել է էլ ավելի վարկաբեկել Հայաստանի Հանրապետության ներկայիս վարչապետին և Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Այն հրապարակելով կանխատեսել է, որ կարող է արձագանք ստանալ նաև Հայաստանի Հանրապետությունից դուրս այլ երկրների շրջանակում։ Նշված արարքը կատարելիս չի գիտակցել դրա լրջությունը, սակայն այժմ, հասկանալով, թե ինչպիսի սխալ արարք է կատարել, զղջում է կատարվածի համար, ներողություն է խնդրում և խնդրում է օրենքի սահմաններում հնարավորինս մեղմ վերաբերվել։ Բացի Դիանա Հարությունյան կայքում հրապարակելուց, նշված հոդվածը որևէ այլ կայքում չի հրապարակվել, որևէ անձի չի ուղարկել, ոչ մի լրատվական կայք
չի դրամադրել։ Ինքը որևէ կուսակցության կամ քաղաքական ուժի չի անդամակցում կամ համակրում, մինչև քննարկվող հոդվածը հրապարակել է եւ այն հրապարակելուց հետո նա շփվել է ազգությամբ ադրբեջանցի եւ թուրք շուրջ 100 անձանց հետ։ Այդ շփումը սկսել է իր կողմից նշված կայքեջն օգտագործելու ժամանակահատվածում։ Վերջինների անունները չի հիշում, նրանց հետ կապը կրել է մակերեսային բնույթ, մասնավորապես նրանք դրական են գնահատել իր կողմից հրապարակված որոշ հոդվածներ եւ կիսվել դրանց հղումներով։